Մինչև 3 անորոշ վիճակ ա եղել, երեկառավոտյան տեղեկությունն է մեզ եկել, որ Բերձորը մնում է մեզ։ Բայց դեռևս ամեն ինչը ըստ ինձ անորոշ է։ Մարդիկ խառը իրենց տան գործերով կամ տան իրերը հանելով եւ այլն։ Մինչև ամսի ամեն վարքյան կարող է վերջնական, ավելի վերջնական ամեն ինչ պարզ լինի։ Դրա համար մարդիկ, ինչքան նկատում ենք, մարդիկ ուղղակի իրենց տները ինչ հնարավոր է քանդում տանում են։ Այդ է պատճառը, թե հրահանգ է եղել, որ դուրս եկեք։ Մինչև 3 դա հենց 2 օր առաջ եղել է մոտորապես մի հրաման ասելով, որ չի մնում ես, դե ով ինչ կարող է տանում է։ Ով է ասել բայց դա, որտեղից է եկել։ Բնականաբար Ստեփանակերտից, այո, դե մենք ինքնուրույն ինչ իրավունք ունենք, ինչ որ լուր տարածենք կամ ինչ որ բան ասենք։ Դե երեկառավոտյան արդեն որ մնալու է Բերձորը, միջև այս պահն էլի ժողովրդի մեջ ասեմ կասկածելի այն կասկածանքը կա, որ կմնա թե չի մնա։ Միջանցքից մեզ են մնում, հայկական կողմին են մնում Բերձոր քաղաքը, Աղավնո գյուղը եւ Սուս գյուղը։ Այդ տեղեկատվությունը դուք ունեք թե ոչ։ Խոսակցության մակարդակով այո։ Այսինքն, եթե միջանցքը 5 կիլոմետր է լինելու, դա նշանակում է, որ հենց այս 3 բնակավայրերն են միայն ընկնում այդ միջանցքի շրջանակներում, ճիշտ եմ հասկանում։ Շտաղի շրջանում այո։ Իսկ ընդհանուր տրամադրվածությունը ինչ է կատարվում Բերձորում այս պահին։ Ինչի անզադեի քաոսն է։ Մարդկանց 20 տարվա, 25, 28 տարվա կառուցածը եղում ջուրն անկնում։ Մոտավորապես Քաշաթաղում, ավելի ճիշտ Բերձորում բնակության որ տոկոսն է արդեն դուրս եկել։ Հենց սկզբից կանայք երեխաները մեծ մասը 90%-ը, եթե ոչ ավել դուրս են եկել։ Անվտանգությունից ելնելով էլի որ մենք տղամարդիկով մեր գործը կարողանանք անենք։ Իսկ այդ ուսամ գալիս են դուրս են գալի, չեմ կարող ինչ որ թիվ ասել, բայց հաստատ որ կեսը գնաց, կեսը այստեղ չի։ 2 օր առաջ, մինչև 2 օր առաջ կոչ էին անում ավելի ճիշտ գալ աշխատանքի եւ այլն, բայց ինչ որ բան փոխվեց, երեք էլ ինչ որ բան փոխվեց ու չգիտեմ, վաղ էլ ինչ որ բան կփոխվի, թե չի փոխվի։ 97 թվականից բնակվում եմ Գողթանի համայնքում, 5-րդ դասարանից։ Մեզ էլ տարանման մասին հրահանգ ստացել ենք, ոչ պաշտոնական իհարկե, այդպես լուրերով եւ ասենք վարչակազմից տեղեկացվել ենք, որ պետք է մինչեւ ամսի 1-ը ազատած լինենք։ Տարանումը կատարվել է նորմալ, ամբողջովին տարանվել է գույքով, իրենց ընտանիքի հետ շինարյութով, նույնիսկ Ուր եք գնալու, ինչ եք մտածում։ Գյուղը 23 տնտեսություն է։ Բոլորը գնացել են Հայաստանի տարբեր մարզեր։ Նման անորոշ լուրերից հետո ինչ եք մտածում։ Ժողովուրդը կմնա գոնե Բերձորում, Սուսում եւ Աղավնոյում։ Չեմ կարծում, որ բոլորը կմնան, բայց չեմ էլ ուզում ասեմ, որ ոչ մեկ չի մնա։ Այս պայն նույնիսկ ես էլ եմ տուն մանգալի չեմ գտնում։ Դե մենք ընտանիքով որ շատ ենք, մեծ ենք էլի, մեր ընտանիքը, կեսին տեղավորել ենք, մենք 15 երեխա ենք էլի։ Կեսին տեղավորել ենք, կեսի դեռ դուրս է։ Դուք 15 երեխա ունեք, թե դուք եք։ Չէ, մենք ենք 15 երեխա։ Ձեր ընտանիքում 15 երեխա են։ 7 աղբեր 8 քուն են։ 7-ս էլ մասնակցել ենք պատերազմին։ Մեկը վիրավոր է Երևանում է։ Դե վիճակը ոնց որ արդեն լավ է։ Ծանր էր, բայց ոնց որ արդեն լավ է։ Ինչի պարտվեցինք, ես էլ չհասկացա։ Չեմ ուզում մի քիչ քաղաքականության մեջ մտնեմ։ Բայց փաստավոր պարտվեցինք ու դրա համար ես էլ եմ ամաչում։ Սա է ձեր տունը։ Այո։ Քանդում եք հիմա։ Ինչ անենք։ Թողենք, ումը թողենք։ Բայց ասել են որ պետք է դուրս գաք։ Դե որ խոմ մենք գլխով դուրս չեն գալիս, ասել են դուրս պետք է գաք, մենք դուրս ենք գալիս, մինչև ամսի 1 ժամանակ։ Եվ ինչն եք քանդում, ինչ հնարավոր է քանդում տալու եք։ Դե սա թալանած, ինա կրիշնել եք, ենք կրիշ հազիվ կրիշն եք քանդում։ Ուր եք գնալու այստեղից։ Չադր խփենք տակամանակ։
Հակասական են տեղեկությունները դուս են գալու, թե դուս չեն գալու։ Ձեզ կոնկրետ ով ասել, որ պիտի դուս գաք։ Ողբեր Նաչալստվան, սողոր մեկ զանգում ասում դուս եք գալու, մեկ ասում թուրքն ա գալու, ստե կոնաս թուրքի հետ օբրազ, այդ որ մեկ է կոնա թուրքի հետ ստե օբրի։ Ասենք որ մի այ կոնա օբրի։ Հիմա ուր եք գնալու այստեղից։ Հիմա մենք քավը։ Էտանք դենանք որ դե ինչ կոնանք, ինչ ջորենք, մե օլոջիկա բունա ինչ ասորքենք, ժողովուրդը միջև դենանք ինչ կերնի։ Բոլոր վերձորցիները դուս են գալիս, թե կան որ մնում են։ Չէ, նոդի ասենք մեր իմանալով, դու ասենք սողել դուս են գալու։ Հիմա կա մեր կողքին նայլաշ մնան, օրինակ են Արևան ունենք, այդ հալու տեղ չունի այդ մորտին։ Սովս է, այդ հալու տեղ չունի։ Ասում մնամ թուրքը թողա, կոմ կսպանա, կոմ էլ չեմ գիտեմ ինչ կան։ Բայց որ ռուսը եկել է, ռուսական դրոշակ կա, բանդա ձեզ հույս չի տալիս, որ հնարավոր է ստեղ ապրել։ Այցավը տոնեմ ռուսն եկել, լավ օր է, թող գա, լավ, ասենք թուրքի հետ իմալու ապրա, ասենք մեկ ասերանո դիգ մորոզիկը գելնի։ Ասենք մի լաչինը միջանցքնա, ճիշտ է։ Հարավը թուրքն է, հյուսիսը թուրքն է։ Ասենք մի այդ շունը պետք է դիս կա, հարավից կա, էթա հյուսիս։ Էթա միկան, էթա մոշաթաղ, էթա լիքան։ Ասենք էդի որանց պետք է էթա։ Պետք է գա լաչինի մեջով էթա։ Ես էլ այնա տեկոյնուկ իմ խմար պապիրոզ եմ ծախում, ինչ իմանամ, կոմատ գրանատ քաշա թալային վերի։ Ասենք ռուս խաղապանը այնա դեա։ Էսա տեղ խոյտ է զաբորի նման կոյնուկ չեն որ կոնանձի պոշպանը։ Սա է ձեր տունը։ Հա, տեք երեք տեսեք ողբեջա, լրիվ թալնազ մեջ։ Իշ կոտ օրած։ Էսա մորթը պոստերն այնա մորթը ուրա։ Գարիկը ուրա։ Գարիստ է։ Էս մորթը պոստերը։ Տորած պոստերը թուրքը ստե թուրքը չմտե։ Հայնա մտե, միջա պոստերի ձիճացիկա սա զատ չեն թողած։ Քանյա տունը թալը տալի գործ։ Ավքաս տորած ողբերի մի Osangel mնասին չոնես, որ քո այը, որ գիտում ողբեր դու պոստի ես, կացես երեխին պոշպանես, քո այրենիքը պոշպանես։ Ինք եկած հալնում է։ Շատ են թալանի դեպքերը։ Շոտ։ 70%-ը թալնած։ Էն ատունը հանուն թալնելուն, երեխեքին չխանես, դու սե թողեց, հեսա կտենաս, մեր 7-16 երեխա են դե ֆրֆրում։ Հանուն թալնելուն մոր ամուսինը գացե դիրքերը լչուրորն այսօր դիրքերը լիսագորը բայց երեխեքը վախով է օբրան անուն որ երկու թորումներ մի հատ խալաձելնի կունան չկան էլ տոնան այդ մորտիկը մնաշի այդ որ տունն է էսա երկու ալից էսա դեմն էս դիմացիան սպիտակ տունը ներքևինը թե վերևին վերևին էտա որ բալպլաշատի պորզ երևում Եվ 27-ը ասեցին պետք է դուրս գաք լքեք, ես էլ ասել եմ, ես չեմ կարա լքեմ, քանի որ ես բնակարան չունեմ, ոչ հարազատություն ունեմ, ասենք քաղաքի կողմը, ոչ էլ տեղ ունեմ։ Ես իմ տանս մեջ 5 երեխես բեկալ եմ, որտեղ գնամ, կարակ ասեք ինձի։ Գնամ որ պատի տակ նստեմ, ասեմ ինձի ապահովեք։ Տենց բան հնարավոր չի։ Ես իմ տունը ասել եմ, չեմ լքելու, ոչ էլ դուրս եմ գալու։ Հիմա ժամանակ է տրված, որ լքեք տունը։ Չէ, հիմա չէ։ 27-ին հայտարարեցին, որ մենք տներից պետք է դուրս չգանք։ Խաբար եկա, որ մեր մարզպետը հայտարարություն արեց, որ պետք է դուրս չգանք տներից։ 21 տարի ապրում եմ Արիավանում։ Սկզբից ասել եմ պետք է լքեք գյուղը մինչև ամսի 30 ժամը 6-ն է, ձեր ժամանակը երեկոյան ժամը 6-ը։ Հետո 3 մարդիկ եկան Ստեփանակերտից, տարածքային ինքնակառավարման տարածքային փոխնախարարը եկավ ու պաշտոնապես հայտարարեց, որ ժողովուրդ այս գյուղը մնում է ձեր տիրապետության, մեր տիրապետության տակ, խնդրում ենք մի լքեք տները մնացեք։ Ու ես հարց տվեցի, կարող է Քալբաջարի ստենարը սարքեք, ասին չէ, չի բացառում, որ դիվերսիաներ կլինեն, կմտնեն, մարդկաց կմնասեն, անասուններ կկողանան, տաներում մարդկանց, երեխաների կարող է և արևանգի, շո, ինչու չէ, ես արդեն 4 պատերազմ եմ տեսել, ամեն ինչ է հնարավոր է, բայց իրոք ռուսը երաշխավորում է այդքան բանը, Վստահում եք ռուս խաղապահին, դուք որպես անհատ հայ, վստահում եք։ Ոչ, մենք վստահում ենք միայն մեզ, Իշքան մենք վստահել ենք օտար երկրացիների մենք որ պատմությունը թերթես հետ գնաս։
մենք ենք մեր ուժը, ոչ մեկին պետք չի, ոչ ամերիկացուն, ոչ ֆրանսիացուն, ոչ ռուսին, ոչ մեկին պետք չի հավատալ, եթե մենք ինքներս մեզ չկարողանանք պաշտպանել, ոչ մեկը չի կարող, եթե ռուսի ինքնաթիռը խփում են, ռուսի ուղղաթիռը խփում են, և մի հատ ներողությունով գործը փակում է, այսօր թուրքը ընդեղից սնայպերով կարա չէ, ես դու կանգնած զրուցում ենք կարա խփի չէ, սնայպերով խփի ու ինչ պետք է ռուսի խաղապահը ընդամենը ինչ պետք է անի, պետք է արձանագրի, դրանից բացի ինչ կարա անի։ Ես 92 թվականից եմ ստեղ ապրում, ես գյուղը ես եմ վերաբնակեցրել, որպես համայնքի ղեկավար, տարբեր բաներ են ասել, պետք է հանձնենք, չհանձնենք, հետո նորից հանձնենք, վերջնական իբրև արդեն էլ չենք հանձնելու, դա ինչքանով է իրականություն, վաղը մյուս օր ավելի պարզ կդառնա։ Ինչ եք մտածում, ինչի էսպես ստացվեց։ Որտև մեր ապիկար, տկար, չգիտեմ, կաշառակեր, բարբարոս ղեկավարության արդյունքն է։ Մարդիկ գումար են ստեղծում երկիրը կառուցելու, վերակառուցելու, մեր իշխանությունները, մեր ղեկավարները ալանթալանով են զբաղվել, դա դրա հետևանքն է։ Ես 88 թվականից շարժի մեջ եմ ու բոլորի հետ շփվել եմ։ Անգամ երբ որ Ռոբերտ Քոչարյանը ստեղ նախագահ էր, ես իր ժամանակ համայնքի ղեկավար էի ստեղ։ Բոլորին էլ գիտեմ։ Ու շատ ցավալի է, որ մենք գիտակից ղեկավար չունենք։ Ու պատմությունը, ես առաջ որ պատմության մասին մտածում էի, կարդում էի, ասում էի, միթե սենց բան հնարավոր է։ Այս բանից պարզվում է, որ այո հնարավոր է։ Այն ինչ որ կարդացել եմ, այսօր աչքովս եմ տեսնում։ Դա շատ ցավալի է։ Մեր ազգը իրավունք ունի երջանիկ ապրելու, բայց դա այդ օրը երբ ալնել։ Կարծում եմ այնուամենայնիվ դա մեր ձեռքերում, ամենք պետք է անենք։ Օտարը մեր համար չի անել։